Տարիճում լուր խնդրում եմ։ Հունվարի 18-ին մեկնարկած խորհրդարանի նստաշրջանում պատգամավորները պետք է ընտրեին նաև Վճռաբեկ դատարանի նախագահ և Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավոր։ Սակայն այսօր խորհրդարանի օրակարգը սպառվեց առանց այդ հարցերի քննարկման։ Ժողովուրդ օրաթերթ տեղեկացավ, որ որոշում է կայացվել այդ հարցերի քննարկումը թողնել հաջորդ նստաշրջանին, քանի որ թեկնածուները այս ընթացքում չեն հասցրել հանդիպել խորհրդարանական 3 խմբակցություններին և որոշել են առանց բոլորին հանդիպելու չգալ խորհրդարան, չպատասխանել պատգամավորների հարցերին։ Միևնույն ժամանակ նկատենք, խորհրդարանի այս նստաշրջանում չընդգրկվեց նաև բարձրագույն դատական խորհրդի անդամ ընտրելու հարցը։ Ինչպես հայտնի է, թեկնածու նախկին զինտատախազ, նախկին պատգամավոր Գագիկ Ջանգիրյանն է։ Այս անգամ պատճառը կրկին նույնն է։ Ջանգիրյանը ևս չի հասցրել հանդիպել բոլոր խմբակցություններին և հարցի քննարկումը հետաձգվեց։ Ստացվում է, հաջորդ նստաշրջանում պատգամավորներին մի քանի ընտրություն է սպասվում։ Նրանք կընտրեն դատավոր, դատարանի նախագահ և բարձրագույն դատական խորհրդի անդամ։